Շնորհակալություն, պարոն Մարուկյան, նախ որտեղ են պաշտոնակատարները, տեղյակեք թե ոչ դա մեկ։ Երկրորդ, քիչ առաջ արտաքին գործերի փոխնախարար Ավետ Ադոնցը հայտարարեց, որ արտաքին գործերի նախարար եւ ընդհանրապես արտաքին գործերը, գործերի նախարարությունը, մեր երկրի արտաքին գերատեսչությունը ընդհանրապես տեղյակ չէ այս գործընթացներից, տեղյակ չէ ընդհանրապես ինչ փաստաթղթի մասին է խոսքը, ինչ են ստորագրելու կամ չեն ստորագրելու։ Նույնա բովանդակ հայտարարություն արեց հանրապետության նախագահը, որ ինքը ընդհանրապես տեղյակ չէ որևէ հնարավոր ստորագրելիք փաստաթղթի մասին։ Ես ուզում եմ գնահատեք այս իրավիճակը եւ ասեք արդյոք վարչապետի պաշտոնակատարը ում հետ դիքնարկեր այս փաստաթուղթը, վստահ եմ խորհրդարանական մեծամասնությունն էլ տեղյակ չէ, ինչպես տեղյակ չեն եղել ամսի 9-ին ստորագրված կապիտուլացիոն փաստաթղթի ժամանակ։ Եվ ի վերջո, միգուցե ֆուտբոլի ֆեդերացիայի հետ դիքնարկվեր կամ լողի ֆեդերացիայի հետ դիքնարկվեր, ես ուզում եմ գնահատեք այս իրավիճակը, որտեղ չկա մեկը, որին մենք այս ադեկվատ հարցերը ուղենք։ Ի վերջո, որտեղ է քննարկվել եւ այս ինչ ինստիտուտ է միանձնյա որոշումներ կայացնելու եւ այդ որոշումները անընդհատ արդարացնելու ժողովրդի անունից, լեգիտիմ ընտրված այդ նույն ձևակերպումները 3 տարի։ Ժողովուրդը որտեղ է լիազորել, ստորագրել ամսի 9-ի կապիտուլացիոն փաստաթուղթը եւ այս սպասվելիք փաստաթուղթը։ Շնորհակալություն Տիկին Զորաբյան։ Ճիշտն ասած, նախագահի հայտարարությունը տեսել էի, բայց արտաքին գործերի նախարարության փոխնախարարի հայտարարությունը չեմ տեսել։ Ես կրկին կարող եմ անդրադառնալ կառավարության առավոտյան նիստին, որտեղ վարչապետի պաշտոնակատարն ասաց, որ արտաքին գործերի նախարարը բացակայ է, եւ սա խոսում է այն մասին, որ նա զբաղված է այս բանակցություններով եւ արտաքին քաղաքական գերատեսչությունը այս մասով իր գործը շատ լավ անում է։ Հիմա եթե փոխնախարարը ասում է, մենք տեղեկություն չունենք, կարծում եմ կառավարության ներսում հասկանան ինչա կատարվում, այն որ իրազեկված չենք ոչ մենք, ոչ նախագահի ինստիտուտը, ոչ արտգործնախարարությունը, դա բնականաբար այն իրավիճակի շարունակությունն է, որ կրկնում եմ, խոսք է տրվել ժողովրդին, որ ժողովրդի թիկունքում գաղտնի որևէ ձևով չի բանակցվի եւ ստորագրվի որևէ փաստաթուղթ, որը կապված է Հայաստանի ազգային շահերի հետ, հիմա այդ խոստումն ենք մենք այստեղ քննարկում։ Իրավիճակը այդպիսին է, եւ ես կրկնեցի, որ լավ ուրիշ չի, որ մենք այս կասկածներ ունենք, որովհետեւ ունենք նոյեմբերի 9-ի նախադեպը։ Հիմա նոյեմբերի 9-ին պատերազմ էր ընթանում, հիմա մենք չենք պատերազմել, բանակցում ենք։ Հետեւաբար կարելի էր անվտանգության խորհրդի նիստ հրավիրել, բոլոր խմբակցություններից 3 ներկայացուցիչ, նախագահային հանրապետության, Վեհապար հայրապետին, ինչպես որ հոկտեմբերի 19-ին արվեց, եւ բաց ասվեց, որ Ժորժ ջան, էսա, որ մասը ոչ գաղտնի հարաբերակեք, որ մասը գաղտնի մի հարաբերակեք։ Հիմա դա էլ չի արվել, դրա համար էլ մենք հասել ենք այս նիստին, ես հույս ունեմ, որ կներկայանան։ Ուզեմ ձեզ իրազեկել, հարգելի գործընկերներ, որ խմբակցությունը դիմել է ազգային ժողովի նախագահին, որպեսզի ազգային ժողովում հրավիրվածի կարգավիճակով մենք հրավիրենք վարչապետի պաշտոնակատարին, արտաքին գործերի նախարարի պաշտոնակատարին, պաշտպանության նախարարի պաշտոնակատարին, գլխավոր շտաբի պետին եւ անվտանգության խորհրդի քարտուղարին։ Թե ովքեր են ներկայանալու իմ թվարկած մարդկանցից, ես հիմա չեմ կարող ասել, սպասում ենք, որ ազգային ժողովի ղեկավարությունը բնականաբար քայլեր ձեռնարկի, որ ներկայանան եւ խորհրդանին ներկայացնեն նշված տեղեկատվությունը։ Արձագանք խնդրեմ։ Շնորհակալություն, եւ ես նայում եմ հրապարակումներ մեր այս շարքում նստած գործընկերների, որ այ հեսա կստորագրվի եւ դուք կտեսնաք, թե 100% անոց ինչպիսի փաստաթուղթ է մեր շահերից բխող։ Ես ուզում եմ իրավիճակ պատկերացնենք, ոնց եք պատկերացնում 500 հոգով եկել են, զավթել են Հայաստանի սուվերեն տարածքը, ծեծում են մեր զինվորներին, նվաստացնում են, հա, հետո ասում են նման բան չկա, հետո պաշտպանության նախարարությունը հաստատում է, հովիվների վրա զենք են պահում նրա համար, որ ստորագրվի Հայաստանի համար 100% անոց բարենպաստ փաստաթուղթ։ Տիկին Զորաբյան, մենք հիմա ինչ ենք ուզում, մենք ուզում ենք հասկանալ առաջինը, ինչ է կատարվում, ինչ են բանակցել, ինչ են պատրաստում ստորագրել։ կրկնում եմ, եթե լավ բան է արվում, կարիք չկա դա թաքցնելու, մեկ, եթե լավ բան անում արվում եւ ներկայացումա, որ այդ լավ բանն է, մենք էլ ասելու ենք, հա, լավ բան է եղավ,
Այդտեղ բայց ուրիշ հարցեր է առաջանալու։ Որ անգամ լավ բան անելիս նա որ չի այնպես անել, որ երկիրը ասենք 2 օր այս վիճակում չհայտնվի։ Վերջին հաշվով սա ազդում է ամեն ինչի վրա, ամեն ինչի։ Եվ այս իմաստով մենք հույս ունենք, որ այս հարցը, այս խորհրդանի արտահերտ այս նիստում պետք է պարզաբանվի։ Այսինքն մեզ հստակ տրվի այն տեքստը, մեր պահանջը դա է, թե ինչ է պատասխան ստորագրվել, կամ ինչ արդեն ստորագրել, արդեն, եթե ստորագրվել է, եւ որն են դրա հետևանքները, եւ ինչու ունենք մենք նման իրավիճակ, որ մենք չենք կարողանում նորմալ տեղեկատվությունը կոմունիկացնել մեր ժողովրդին, մեր քաղաքական ուժերին, արտգործնախարարին, հանրապետության նախագահին եւ մյուսներին։